Բարև ձեզ, մոտ 1 շաբաթ առաջ Արցախի Հանրապետության նախագահն անուսավորեց, որ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում խոսելու է արկա մարտահրավերների եւ դրանց շրջանակում մեր անելիքների մասին։ Արցախի հանրայինի եթերում հարցազրույցն է, հարցազրույցի հյուրը Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն է։ Բարև ձեզ, պարոն նախագահ, շնորհակալություն զրույցի իրավերը ընդունելու համար, չնայած այս դեպքում զրույցի առաջարկը հենց ձեր կողմից հնչեց։ Արդեն շուրջ 8 ամիս է Արցախը շրջափակման մեջ է, մոտ 2 շաբաթ առաջ էլ հայտարարեցիք, որ Արցախ նաղետի գոտի է։ Ինչ է փոխվել այս երկու շաբաթվա ընթացքում։ Նախ ձևակերպենք, որ վաղուց արդեն հումանիտար աղետ հասկացողությունը անցել է եւ այսօր մենք ականատեսն ենք ցեղասպան քաղաքականության, որ իրականացնում է Ադրբեջանը, եւ եթե ձևակերպելու լինենք, Արցախը մի մեծ համակենտրոնացման ճամփար է, որտեղ Ադրբեջանը իրականացնում է ցեղասպանություն։ Պատահական չէ, որ օրեր առաջ ես դիմել եմ միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օքամփոին փորձագիտական կարծիք հայցելով։ Հիմա արդեն ունենք նախնական եզրակացություն, որ սա ցեղասպանություն է, եւ մի քանի թվեր մանավանդ առողջապահության բնագավառում մենք ունենք դեղորայքի լուրջ պակաս, արդեն դեղատները մենք ունենք կյանքը փրկող դեղատեսակների սողություն, և շուտով ընդհանրապես չենք ունենալու տարբեր քրոնիկ հիվանդությունների բարդացման ու մահվան դեպքերի աճը շարունակվում է, օրինակ արյան շրջանառության համակարգի հիվանդություններից մահվան դեպքերը առաջին կիսամյակում աճել են մոտ 2 անգամ, խոցելի են հատկապես հղիները, երեխաներն ու քրոնիկ հիվանդություն ունեցող անձին, որոնց առողջական վիճակը վատանում է թերսնման, ստրեսների եւ այլ պատճառներով, իսկ սննդի եւ մնացած այլ ապրանքների առումով բոլորը տականատեսն են եւ այնինչ տեղի ունենում հայտարել եմ իհարկե աղետի գոտի, ակնկալելով, որ միջազգային համայնությունը ինչպես աղետի պայմաններում իրականացնում է գոնե հումանիտար աջակցություն, կունենանք։ Մեկ ականատեսն ենք նաև, որ Հայաստանը առաջին արձագանքել և մենք տեսնում ենք այդ մեքենաների շարասյունը կաղնած Վանահակարի գետի կամրջի մոտակայքում, իսկ Ադրբեջանը արգելում է այդ ապրանքատեսակների առաջին անհրաժեշտ սննդամթերքների ներկրումը Արցախի Հանրապետություն։ Ել չեմ ուզում հանրադառնալ տնտեսական, տասնյակ հազար ճաշխատող մարդիկ, որոնք զրկվել են եկամտի աղբյուրից և որ մենք ստիպած պետք է փոխհատուցենք տարբեր ճանապարհներով, չեմ խոսում տնտեսության քայքայումը, արդեն մենք համ հետագայում այն վերականգնելու համար տարիներ, տասնամյակներ են պետք լինելու, այսինքն մենք իրոք ականատեսն ենք ցեղասպանության և այդ առումով մենք քայլեր պլանավորում ենք։